Սարգելի գործընկերներ, սկսում ենք 2020 թվականի ապրիլի 13-ի կառավարության արտահերթ նիստի աշխատանքը, նախ պիտի հաստատենք օրակարգ, օրակարգի վերաբերյալ առաջարկություններ, դիտողություններ, չկան ըստ այդմ քվեարկության դրվում օրակարգ, ովքեր են կողմ օրակարգի հաստատմանը, դեմ չունենք, օրակարգը հաստատված է։ Մինչ օրակարգին անցնելը, պարոն Թորոսյան, խնդրում եմ վերջին տեղեկատվությունը տվեք, ինչ իրավիճակ է կորոնավիրուսի համաճարակի շուրջ։ Պարոն վարչապետ, վերջի տվյալները հետևյալներն են։ Անցնող օրվա ընթացքում ունեցել ենք 26 նոր դեպք, գումարային դեպքերի թիվը այդպիսով դառնում է 1039-ը, ունեցել ենք 14 բուժված և դուրս գրում, ընդհանուր բուժվածների թիվը հետևաբար դառնում է 211, ցավոք սրտի ունեցել ենք ևս 1 մահ և մահացածների ընդհանուր թիվը դարձել է 14, այս պահին փաստացի ակտիվ մեր հսկողության տակ գտնվող դեպքերի թիվը 814 է։ Նաև ուզում եմ տեղեկացնել, որ շաբաթ և կիրակի օրերին բավական մեծ թվով տեստեր են արվել, այսինքն են նպատակադրումը, որ մենք ունեինք մեր հնարավորությունը մեծացնելու իրագործվում է, օրինակ շաբաթ օրը 680 տեստ է արվել, իսկ կիրակի օրը 467 տեստ։ Այսինքն գործնականում մենք այսօր արդեն ունենք օրական 1000 տեստ անելու հնարավորություն, պարզապես մենք, այսինքն պետք է ցուցում ունենանք, որպեսզի տեստ անենք, որովհետև ուղղակի իմաստ չունի, կներեք փողոցից մարդուն հրավիրել, ասել եկեք ձեզ տեստ տանենք։ Եվ ցուցում, եւ կարծես թե թափ հավաքելու պրոցեսն էլ պետք է ընթանա, որտեղ բոլոր բուժհաստատություններին իջեցվել են այդ հանձնարարականները, ինչպես նմու շարել, ուր ուղարկել, լոգիստիկ նոր համակարգ է ստեղծվել, այդ փոխկապակցվածության էլեկտրոնային համակարգն է ներդրվում, եւ օր-օրի ցուցումների հետ մեկտեղ տեստերի թիվը կավելանա։ Հաստացի այս պայդրությամբ 6 լաբորատորիաներում են իրականացում հետազոտությունները, և հավանաբար ևս մեկը կավելանա մոտակա 1 շաբաթվա ընթացքում։